Իրավաններն ամփոփում է անցնող շաբաթը։ Իրավական կարևոր իրադարձությունները մեր դիտանկյունից։ Իրավական շաբաթ։ Ողջույն, եթե դուք շաբաթվա ընթացքում զբաղված եք եղել եւ ժամանակ չեք ունեցել հետեւել օրվա լրահոսին, ապա այս թողարկումը հենց ձեզ համար է։ Մենք ընտրել ենք անցնող շաբաթվա կարևոր իրադարձությունները եւ դրանց մասին կպատմենք։ Դեմ քաղաքացիական նախաձեռնությունը ընդդեմ ֆինանսների նախարարության պարտադիր կուտակայինի դեմ բողոքի ալիքը չի դադարում։ Արտադատության նորաստեղծակազմն բացում է իր դռները։ Դատան հրապարակել է Հայաստանի դատական դեպարտամենտի նախկին աշխատակից վճռապետ դատանի դատավորի նախկին օգնական Արմեն Դավթյանի դատավճիռը։ Ադրբեջանի տարածքում հայտնված եւ Կարմիր խաչի միջոցով Հայաստան վերադարձված Տավուշի մարզի վերին Կարմիր աղբյուր համայնքի բնակիչ Մամիկոն Խոջեյանին խոշտանգել են, հարուցվել է քրեական գործ։ Վանաձորում կայացել է Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի իրազեկման սեմինարը։ Ազգային ժողովի խմբակցությունները հնարավորություն կունենան իրենց տեսակետը հայտնել ազգային ժողով ներկայացված գլխավոր դատախազի նախորդ տարվա հաշվետվության վերաբերյալ։ 27,000 եվրոյի դիմաց խոստացել էր հնդիկներին օգնել մեկնել Եվրոպա։ Ազգային ժողովի մի խումբ պատգամավորներ ընդդեմ ֆեյքի, օրինագիծը բուրըն քննարկումներ է առաջացրել։ Դեմ քաղաքացիական նախաձեռնության կազմակերպած բողոքի ակցիան ընդդեմ ֆինանսների նախարարության աչքի ընկել բախումներով եւ հրմշտոցներով։ Ակցիայի մասնակիցները մանրադրամներ են դնել շենքի ուղղությամբ։ Դեմ նախաձեռնության անդամները պնդում են ֆինանսների նախարարությունը ճնշումներ է գործադրում գործատուների եւ հաշվապահների վրա ստիպելով նրանց կատարել փոխանցումներ կենսաթոշակային կամուրջ հաշիվներին, ինչպես նաեւ ստիպում է աշխատողներին ընտրել ֆոնդեր եւ կառավարիչներ։ Ողոքի ակցիայի ժամանակ քաղաքացիներ Հակոբ Արշակյանին, Էդուարդ Մինասյանին եւ Դավիթ Աղաբեկյանին բերման են ենթարկել։ Ոստիկանության հասարակայնության հետ կապերի եւ լրատվության բաժնից իրավաբան Նեթին հայտնել են, որ բերման ենթարկվածների նկատմամբ նշանակվել է տուգանք ոստիկանության ծառայողի օրինական պահանջը չկատարելու համար։ Բողոքի ակցիայից հետո հայտարարություն է տարածել նաեւ ֆինանսների նախարարությունը, նրանք տեղեկացրել են, թե դեմ նախաձեռնության անդամները հրաժարվել են ընդունել ֆինանսների նախարարության գրավոր առաջարկները ներկայացնելու կամ նախաձեռնողներից խումբ ձևավորելու առաջարկը։ Արտադատության նորաստեղծ ակադեմիան պատրաստ է ընդունել իր ընկերներին։ Ակադեմիայի ռեկտոր Ռուբեն Մելիքյանն ամփոփել էր պաշտոնավարման 100 օրերի ընթացքում կատարված աշխատանքները եւ խոսել անելիքների մասին։ Մարտի 17-ից Արտադատության նորաստեղծ ակադեմիան բացելու է իր դռները։ Այսուհետև դատավոր եւ դատախազ դառնալու համար պարտադիր պետք է 8.5 ամիս մասնագիտապես պատրաստվել ակադեմիայում։ Ակադեմիայի ռեկտոր Ռուբեն Մելիքյանը նրանց մեկարկի տակ կրթելու գաղափարի մեջ խնդիր չի տեսնում։ Ավելին, հնարավոր է առաջիկայում ակադեմիան առարկաներ դասավանդի, որոնց ներկա կլինեն նաև ապագա փաստաբանները։ Ինչ վերաբերում է այս երկու կառույցների ներկայացուցիչների կողմից նաև որոշ դասընթացներ միասնական իրականացնելուն, ապա ինքնին ես այստեղ որևէ խնդիր չեմ տեսնում այն առումով, որ միևնույն է, նույն ուսանողական տարիներից կարող են մարդիկ, ովքեր որ փաստաբան են հետո դառնում, քննիչ եւ դատախազ իրաժանկեր լինեն, իրար համակուրսեցի լինեն եւ այլն։ Ռուբեն Մելիքյանը լրագրողների հետ հանդիպման ժամանակ ամփոփեց պաշտոնավարման 100 օրերի ընթացքում կատարած աշխատանքը, խոսեց ապագա դատավորներին ու դատախազներին դասավանդվելիք առարկաների ու քննաշրջանի մասին։ Նա հստակ նշեց, իր առջև խնդիրը դրված ամենաբարձր մակարդակով ապահովել քննական պրոցեսի արդարությունը։ Նրանց ստացած միավորները կարևոր են հետագայում դատակ փափուր տեղ լինելու դեպքում առաջարկների հաջորդականությունը սահմանելու համար, այսինքն էական է, էական է նրանց ցուցաբերած առաջադիմությունը։ Արտադատության ակադեմիան վերապատրաստվելու են նաև դատավորները, դատախազները, դատական ծառայողները, դատախազության աշխատակազմում պետական ծառայողները եւ դատական կարգադրիչները։ Ռուբեն Մելիքյանը վստահեցրեց, ակադեմիայի լավ արդյունքներ արձանագրելն իր պատվի խնդիրն է։ Նույնքերպ է բնորոշել նաև արտադատության նախարար Հրայր Թովմասյանը իրավական եւ դատական բարեփոխումների 2012-2016 թվականների ռազմավարական ծրագիրը ժամանակին իրականացնելը։ Ակադեմիան ստեղծումը հենց ռազմավարական ծրագրով էր նախատեսված, ապագայում նախատեսվում է նաև հեռավար ուսուցում կազմակերպել, բայց ոչ ապագա դատավորների ու դատախազների համար։
Դատարանը հրապարակել է առանձնապես խոշոր չափերի խարդախություն կատարելու և փաստաթուղթ կեղծելու մեջ մեղադրվող Հայաստանի դատական դեպարտամենտի նախկին աշխատակից Վճռաբեկ Դատանի դատավորի նախկին օգնական Արմեն Դավթյանի դատավճիռը։ Նա դատանից խնդրել է պատիժը պայմանականորեն չկիրառել։ Խոշոր չափերով խարդախություն կատարելու և փաստաթղթեր կեղծելու մեջ մեղադրվող դատական դեպարտամենտի նախկին աշխատակից Վճռաբեկ Դատանի դատավորի նախկին օգնական Արմեն Դավթյանը դատապարտվեց 4 տարի ազատազրկման։ Դատարանը նշանակեց նաև 200 000 դրամ տուգանք փաստաթղթերը կեղծելու համար։ Անբաստանյալի նկատմամբ ընտրված խափանման միջոցը չհեռանալու մասին ստորագրությունը թողնվեց ամփոփող մինչև դատավճիռի օրինական ուժի մեջ մտնելը։ Դատավոր մնացական Մարտիրոսյանի նախագահությամբ տեղի ունեցած նիստի ընթացքում անբաստանյալի պաշտպան Կարապետ Աղաջանյանը հանդես եկավ պաշտպանական ճառով, միջնորդելով հաշվի առնել մի շարք հանգամանքներ և նշանակվելիք պատիժը պայմանականորեն չկիրառել։ Կարծում եմ, որ անբաստանյալի նկատմամբ ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառելով տվյալ գործով հնարավոր է հասնել ՀՀ քրեական օրենսգրքի 47-րդ հոդվածով նախատեսված բաժի նպատակներին սոցիալական արդարության վերականգնումը, բաժի ենթարկված անձի ուղղմամբ և հանցագործությունների կանխումը։ Ըստ պաշտպանի անբաստանյալն ակտիվորեն աջակցել է հանցագործության բացահայտմանը նախաքննության մարմնին այնպիսի տեղեկություններ է հաղորդել, որոնք հետաքրքրություն են ներկայացրել և մինչ այդ անհայտ են եղել։ Պաշտպանական ճարով հանդես եկավ նաև անբաստանյալ Արմեն Դավթյանը, վստահեցրեց իր սխալը հասկացել է, դատարանից խնդրեց պատիժը պայմանականորեն չկիրառել և իրեն նորից մաքուր ու պարզ ապրելու հնարավորություն տալ։ Դատանի ներկայացվեց նաև բժշկական փաստաթուղթ, ըստ որի անբաստանյալի կինն առողջական խնդիրներ ունի, էպիլեպսիկ հիվանդ է, այս պահին ակացնցումային թերապիա է անցնում, իսկ տան միակ կերակրողն Արմեն Դավթյանն է, խնամքին ունի մինչև 14 տարեկան երկու անչափահաս երեխա։ Պաշտպանական կողմը պատրաստվում է դատավճիռը բողոքարկել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան։ Ադրբեջանի տարածքում հայտնված և Կարմիր խաչի միջոցով Հայաստան վերադարձված Տավուշի մարզի վերին Կարմիր աղբյուր համայնքի բնակիչ Մամիկոն Խոջոյանին խոշտանգել են, հարուցվել է քրեական գործ։ Նա հարազատներից միայն դստերն է ճանաչել, ունի բազմաթիվ կոտրվածքներ, թևին և ականջախեցիներին առկա են հրազենային վնասվածքներ։ Ինքը վախեցած է, ինքը պարզացում է, որ ինձ ցեմենտին պարկեցրել են, ինչ-որ աղը լցրել են, վրա պարկեցրել են, տանջել են, ահա որ վիճակ։ Հայաստանի երիտասարդիաբանների ասոցիացիան այս շաբաթ իր կողմից իրականացվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի իրազեկման սեմինարն անցկացրել է Վանաձորում։ Քաղաքացիական հասարակության կազմակերպությունները և ԶԼՄ-ները պետք է ակտիվ ներգրավեն կոռուպցիայի դեմ պայքարի գործում։ Այդ պատճառով Վանաձորում կայացավ Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի իրազեկման սեմինարը։ Կոռուպցիայի դեմ պայքարը Հայաստանում շատ կարևոր փուլում է այսօր և այսօր կարիք կա համախմբել ինչպես իշխանությունների, այնպես էլ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ջանքերը, որպեսզի հնարավոր լինի ոչ միայն պայքարել, այլ նաև հաղթահարել այս երևույթը։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում նախատեսվում է անցկացնել հակակոռուպցիոն ուսուցումներ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և զանգվածային լրատվության միջոցների համար, ապա ուսուցումը անցածներին տրամադրել փոքր դրամաշնորներ մոնիթորինգի, լրագրողական հետաքննական ծրագրերի իրականացման համար, ստեղծել հակակոռուպցիոն կոալիցիա, մոտեցնել կառավարության և քաղաքացիական հասարակության կազմակերպությունների տեսակետները, անկախ միասնական հակակոռուպցիոն մարմնի ստեղծման և ապօրինի հարստացման քրեականացման հարցերի վերաբերյալ։ Մենք շատ ուրախ ենք, որ պատիվ ենք ունեցել Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիային այս դրամաշնորը տրամադրել և հույս ունենք, որ այն մեծ ազդեցություն կունենա կոռուպցիայի դեմ պայքարի գործում։ Իրազեկման սեմինարին ներկա էին Լոռու և Տավուշի մարզերի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և ԶԼՄ-ների ներկայացուցիչներ։ Սեմինարի ժամանակ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը նշեց, որ դեռևս 2 տարի առաջ համագործակցության հուշագիր է ստորագրվել Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի և Լոռու մարզպետանի միջև, պարտավորվելով պայքարել այնպիսի արատավոր երևույթի դեմ, ինչպիսին կոռուպցիան է։ Կարծում եմ, որ համագործակցությունը պետք է շարունակել,
Էլ ավելի ուշադրություն սևեռելով կոռուպցիոն ռիսկերի նվազեցմանն ուղղված ձեռնարկումներին։ Նշենք, որ ծրագրի իրականացումը մեկնարկել է 2014 թվականից և կավարտվի 2016 թվականի դեկտեմբերին։ Ծրագրի ընդհանուր բյուջեն կազմում է 650,000 եվրո։ Հայաստանի գլխավոր դատախազի կողմից ազգային ժողովին դատախազության նախորդ տարվա գործունեության մասին հաշվետվություն ներկայացնելու օրինագիծ այսօր երկրորդ ընթերցմամբ քննարկվել է պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում։ Այն կընդգրկվի ազգային ժողովի առաջիկա քարոյան նիստերի օրակարգի նախագծում։ Ազգային ժողովի լիագումար նիստում և կառավարության ներկայացուցիչ և քննարկումների արդյունքում տեղի ունեցել որոշակի փոփոխություններ։ Մինչև 1 ժամ տևողությամբ զեկուցման հանդես է գալուս գլխավոր դատախազը, հարակից զեկուցումներ չեն լինելու։ Հաղորդման քննարկումն ավարտվելու է գլխավոր դատախազի եզրափակիչ ելույթով առանց որևէ փաստաթուղթ ընդունելու։ Եվ 1 կետ դուրս եկել, որը նախկինում էր, որ սահմանում էր, որ պետք է այնուհետև տպագրել։ Քաղաքացի Հայկ Վարդանյանը հայտնվել է Ամբաստանյալի աթոռին, նա ներկայանալով որպես ազգային անվտանգության ծառայության նախկին աշխատակից մի շարք քաղաքացիներից, ինչպես նաև արտասահմանցիներից փորձել է գումար շորթել։ Որպես ԱԱՑ աշխատակից ներկայացած և մի շարք քաղաքացիներից խաբերության եղանակով գումար շորթած Հայկ Վարդանյանին առաջադրված մեղադրանքի քննությունը շարունակվում է։ Նիստի ընթացքում դատարանը լսեց գործով վկաներ Կարեն Դավթյանի, Արսեն Մուրադյանի և Լիաննա Աչիկյանի նախաքննական ցուցմունքները, վերջիններս դատական նիստին ներկայանալ չէին կարողացել։ Հայկ Վարդանյանն ասել է, թե իբր նախկինում աշխատել է ազգային անվտանգության ծառայությունում, տիրապետում է օպերատիվ նշանակության տեղեկությունների, մասնավորապես կեղծ փաստաթղթերի և Շենգենյան երկրների արտոնագրերի պատրաստման վերաբերյալ, դրանք տրամադրելու դիմաց վկայից խնդրել է իրեն աշխատանքի տեղավորել։ Սակայն Կարեն Դավթյանի մոտ Հայկ Վարդանյանի ասացները կասկած են հարուցել, անմիջապես դրա մասին զեկուցել է սահմանապահ զորքերի ղեկավարությունը և համապատասխան ցուցումներ ստացել։ Որպեսի ստանալ տեղեկատվություն։ Բարձրացնեմ, որ տեղեկ եմ եղել Հայկ Վարդանյանի նախկին դատախազի մասին, ինչը որպես զեկուցել եմ անմիջապես ղեկավար Վարդանյանին, որից էլ ցույց եմ ստացել շարունակել շփումներ Վարդանյանի հետ։ Մյուս վկան Արսեն Մուրադյանը նախաքննական մարմնին հայտնել է, որ Ամբաստանյալին ճանաչել է շուրջ 2 ամիս, նախապես տեղեկանալով, որ Վարդանյանը զբաղվում է տուրիստական գործունեությամբ, խնդրել է իրեն օգնել Ամերիկայի Միացյալ Նահանգներ մեկնելու հարցում, փոխարենը պարտավորվել է վճարել $5,000։ Այս խնդրանքի մասին իմանալով Արսեն Մուրադյանին է դիմել գործով մյուս վկան Գագիկ Աբրահամյանը, հայտնելով, որ հնդիկներ կան, ովքեր ցանկանում են Եվրոպա մեկնել, որոշել են դիմել հայկին, վերջինս էլ օգնության համար յուրաքանչյուրի դիմաց պահանջել է 7,000 եվրո, սակայն հնդիկները նշված գումարին չեն համաձայնել։ Գինեն չես չէ, որ հնդիկները համաձայն են։ Այն կասած, որ ոնց ուզում եք հնդիկների հետ պայմանավորվեն, միայն թե ինձ ամեն մեկնովից տվեք 3,000 եվրո գումար։ Արած լավության դիմաց Հայկ Վարդանյանն Արսեն Մուրադյանին է տվել 1,800 եվրո։ Հայտնում եմ, որ ես պատրաստ եմ մոտակա ժամանակահատվածում Հայկ Վարդանյանի կողմից տվել 1,800 եվրո միջակայքի գումարը ներկայացնել քննության միաժամանակ, որ այդ գումարը ես այդպես չեմ պահանջել և այն վերցնելու ժամանակ գերծիքից տեղյակ չէի։ Վկալյանն Աչիկյանը քննիչին պատմել է, որ դեպքի մանրամասների մասին ինքն իմացել է ամուսնուց Գագիկ Աբրահամյանից, ըստ նախաքննական ցուցմունքի իր ամուսինը չի իմացել կատարված կեղծիքի մասին։ Դատական նիստի ընթացքում հետազոտվեցին նաև գործով առկա ապացույցները։ Ազգային ժողովի մի շարք պատգամավորներ շրջանառության մեջ ընդրել մի նախագիծ, որով առաջարկում են վերահսկել սոցցանցերի անանուն օգտատերերի կարծիքներն ու լրատվամիջոցներով դրանց տարածումը։ Մի խումբ պատգամավորներ օրենսդրական նախաձեռնության տեսքով պայքար են սկսել սոցիալական ցանցերի կեղծ օգտատերերի ֆեյքերի դեմ։ Հաճախ է պատահում ֆեյքերը վիրավորան կամ զրպարտություն պարունակող տեղեկատվություն են տարածում, որոշ լրատվական միջոցներ էլ վերարտադրում են առավել հանրայնացնելով։ Տվյալ դեպքում տուժողը, այսինքն ում հասցեին, որ դա վիրավորանքը կամ զրպարտությունը կամ տեղեկությունները տարածվել են, հա, ըստ էության իրավական պաշտպանության արդյունավետ միջոցներից զրկված է։ Ինչու՞, որովհետև կայքը ասում է, որ Facebook-յան օգտատեր խոսքի այսինչն է գրել, հա, ես այնտեղից եմ ուղակի տիրաժավորել, այսպես ասած։ Նախագծի համահեղինակ պատգամավոր Էդմոն Մարուկյանը կարծում է, հաշվի առնելով թեմայի վերաբերյալ մարդու իրավունքների եվրոպական դատանի և վճռաբեկ դատանի նախադեպային որոշումները, եթե տուժողը դիմի դատարան, հնարավոր է ինչ-որ արդյունքների հասնել, սակայն շատերը սկզբունք ունեն դատի չտալ լրատվամիջոցներին։ Եղբայր, չեմ ուզում ես դատի տամ ԶԼՄ-ին։ Ես ուզում եմ լինի մի իրավակարգավորում, որ մինչև դատի տալը այդ ԶԼՄ-ն իմանա,
որ կան նման իրավակարգում եւ ինքը իրավունք չունի նման կերպ չհաշայել իր իրավունքները։ Դիմացին իրավունքները չոտնահարելու համար օրինագիծ առաջարկում է։ Անձը կարող է հրապարակային էլեկտրոնային կայքի իրավատիրոջից պահանջել հեռացնել կայքում տեղ գտած զրպարտություն կամ վիրավորանք պարունակող մեկնաբանությունը, իսկ կայքի պատասխանատուները պարտավոր են 12 ժամվա ընթացքում հեռացնել մեկնաբանությունը։ Եթե լրատվության միջոցը չի հեռացնում մեկնաբանությունը կամ հրաժարվում է հեռացնել, ապա համապատասխան պատասխանատվություն կգրի։ Անհիմն է այն պնդումը, թե այս կարգավորումը ի վնաս ԶԼՄ-ներին է լինելու։ Նախագծի համահեղինակներ Արփինե Հովանիսյանը, Դավիթ Հարությունյանը, Թևան Պողոսյանը, Էլինար Վարդանյանը, Նաիրա Զորաբյանը, Արմեն Ռուստամյանը, Ստեփան Դեմիրճյանը, Էդմոն Մարուկյանը, Գագիկ Ջահանգիրյանը, Հեղինե Բիշարյանը պատրաստ են օրինագիծը քննարկել շահագրգիռ բոլոր անձանց հետ։ Էդմոն Մարուկյանի կարծիքով ոչ մի լուրջ լրատվամիջոց չի օգտվում ֆեյքերի ծառայությունից, հետևաբար նրանք ընդհանրապես մտահոգվելու առիթ չունեն։ Ահա այն ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք հյուր շաբաթ։